Պատգամավոր Մհեր Սեդրակյանն այսօր հակված չէր պատասխանելու իր վերջին արարքի դրդապատճառների մասին հարցերին։ Սեդրակ Սարոյանն առաջարկում է ներողամիտ լինել լրագրողին հայհոյած հանրապետական պատգամավորի հանդեպ։ Հանրապետական կին պատգամավորը ենթադրում է, որ Մհեր Սեդրակյանը փոշմանել է իր հայհոյանքի համար։ Հորդորում եմ մեր կուսակիցներին, իմ կոլեգաներին լինել ավելի կիրթ, հանդուրժող։ Էլինար Վարդանյանն առաջինն է, ով դատապարտում է Մհեր Սեդրակյանի վարքը, բայց դա ամբողջն է։ Որևէ այլ պատասխանատվության միջոց կիրառել թերևս հնարավոր չէ։ Գողերի պարլամենտ է։ Որ եթե գողական իշխանություն ունեք, պետք է պարլամենտը գողական լինի։ Լևոն Զուրաբյանն անակնկալի չի եկել Մհեր Սեդրակյանի հայհոյանքից, իսկ ով էր այլ բան սպասում։ Կոնգրեսը դատապարտում է նման կեցվածքը, կոնկրետ նաև կապված այդ Մհեր Սեդրակյանի արարքի հետ։ Վաղը լրագրողները նախատեսում են բողոքի ակցիա ընդդեմ Մհեր Սեդրակյանի անվայելուչ պահվածքի, ըստ Լևոն Զուրաբյանի, ՀՀԿ-ն արդեն պիտի զբաղված լիներ իր պատգամավորով։ Նրանց համար հասարակական կարծիքը ու կներեք լրագրողների կարծիքը զրոյական արժեք ունի։ Ի դեպ, խորհրդարանի աշխատանքները լուսաբանող լրագրողները ստորագրահավաք են նախաձեռնել, որին արդեն միացել է Ազգային ժողովի 4 պատգամավոր։